Հունվարի 31-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արթուր Օսիկյանն ընդունեց IFES ընտրական համակարգի միջազգային հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի տնօրեն Լինդա Էջվորսի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպան ընթացքում կողմերը հերթական անգամ ամփոփեցին բնակչության պետական ռեգիստրում մշակվող տեղեկությունների հավաստիության և լրիվության ապահովման ուղղությամբ համատեղ իրականացված աշխատանքները։ Կողմերը քննարկեցին նաև բնակչության պետական ռեգիստրում մշակվող տեղեկությունների հավաստիության և լրիվության ապահովման ուղղությամբ իրականացված աշխատանքների վերլուծության արդյունքները, ինչպես և մշակեցին Հայաստանի Հանրապետության ընտրողների ռեգիստրի մատչելիության, ընտրացուցակներում առկա անճշտությունների շտկման ուղղությամբ միջազգային ստանդարտներին համապատասխան չափորոշիչներ կիրառելու և հետագա համագործակցության ձևաչափերը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն իր խորին ափսոսանքն է հայտնում Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածու Պարույր Հայրիկյանի նկատմամբ կատարված զինված ոտնձգության կապակցությամբ և հավաստիացնում է, որ իր լիազորությունների շրջանակներում ձեռնարկելու է բոլոր անհրաժեշտ միջոցները ապօրինությունները կանխելու և բացահայտելու համար։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, կարևորելով ընտրական գործընթացների բնականոն ընթացքի ապահովումը, դեռևս սույն թվականի հունվարի 17-ի իր հայտարարության մեջ պատրաստակամություն էր հայտնել երաշխավորելու Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուների անվտանգությունը, մասնավորապես ըստ իրենց դիմումի նրանց տրամադրելով ուղեկցող ծառայողներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ևս մեկ անգամ հայտնում է իր պատրաստակամությունը իր լիազորությունների շրջանակներում երաշխավորելու Հայաստանի Հանրապետության նախագահի բոլոր թեկնածուների անվտանգությունը և կոչ է անում նրանց օգտվելու այդ հնարավորությունից։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 31-ից փետրվարի 1-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք։ Արձանագրված մարմնական վնասված հասցնելու 10 դեպքից բացահայտվել է 9-ը, գողության 22 դեպքից 16-ը, իսկ խարդախության 1 դեպքը բացահայտվել է։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 4, մարմնական վնասված հասցնելու և խարդախության 1-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 3 պատահար, 3 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Օրերս ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախույզները կողոպուտ կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին մայրաքաղաքի Ավան առինջ 2-րդ միկրոշրջանի բնակիչ Արտյոմ Հակոբյանին։ Ոստիկանությունում Հակոբյանը խոստովանական բացատրություն տվեց անցյալ տարվա դեկտեմբերի 13-ի գիշերը տեղի ունեցածի վերաբերյալ։ Հակոբյանը նախկինում արդեն 3 անգամ տարբեր հանցանքների համար քրեական պատասխանատվության էր ենթարկվել և 9 տարի անցկացրել կալանավայրերում, բայց այդպես էլ չէր հրաժարվել հանցավոր հակումներից։ Հիշալորը մայրաքաղաքի Երևանյան լճի մոտակայքում էր։ Փողոցով անցնելիս վիճաբանող 3 երիտասարդի էր տեսել և անտարբեր չէր մնացել։ Տեսա, որ վիճաբանում են, մոտիկացա, որ բաժանեմ, չէին բաժանվում։ Այն մի տղեն հեռախոսը ջեբից անեց, որ զանգի ընկերներին, ընկերները գան, ասի ոչ մի տեղ մի զանգի, հեռախոսը ձեռից վեկալա, ասես դուր հեռախոսը, ասի չեմ տալի, նստայիմ տաքսին, որ տաքսիով եկել էի, նստայիմ տաքսին գնացի։ Կատարվում է նախաքննություն։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։